Հիմա սովորում ենք, դեռ երրորդ կուրսում եմ, ես դեռ չեմ ավարտել բակալավրիատուրան։ Հետագան հենց այդ մասնագիտությամբ շարունակեք։ Ճիշտ ասած, հետագան դե պլաններ կան կապված մասնագիտության հետ, բայց հիմա քանի որ նաև զուգահեռ աշխատում եմ պաշտպանության նախարարությունում, ապագայում հնարավոր է դրանք համալրել։ Հնարավոր է, նաև ամեն ինչ հնարավոր է, ապագայում ժամանակի ընթացքում ամեն ինչ կգնի իր տեղը։